Արմնու լրատվականին հայտնի դարձավ, որ իրավապահները 2024 թվականի առաջին կիսամյակում միջնորդություն են ներկայացրել առաջին այցանի դատարան Հայաստանի Հանրապետության 3831 քաղաքացու բնակարանում խուզարկություն եւ արգրավում իրականացնելու վերաբերյալ, որից դատանը բավարարել է 3150-ը։ Ստացվում է, որ միայն 2024 թվականի 6 ամիսների ընթացքում իրավապահները մտել են 3150 քաղաքացու բնակարան եւ խուզարկություն արգրավումներ իրականացել։ 2024 թվականի առաջին կիսամյակում նախաքննական մարմինները 1794 անձի, կալանքը որպես խափանմամիջոց կիրառելու մասին միջնորդություններ են ներկայացրել դատարան, որից դատանը բավարարել է 1234-ը։ Փաստացի ստացվում է, որ դատարանները հիմնականում նախաքննական մարմինների միջնորդությունները բավարարում են եւ քաղաքացիների զգալի մասի բնակարաններում խուզարկություններ են իրականացվում, ինչպես նաեւ խափանմամիջոցներ են կիրառվում հիմնականում կալանավորումները։